Իմ հետ երկու անգամ իրոնիայով խոսաց, կընկնես ավտոյի տակ, բան, ու հայհոյանք տվեց, մի սեռական բնույթի հայհոյանք տվեց։ Ես որ ոստիկանի մասին է այստեղ ես այս պահին։ Գնաց Էնյանի վրա։ Ասում է կտանեմ, քեզ կկորցնեմ։ Ֆիքսեցիք անունը կամ Չէ, անունը չեմ իմանում։ Պաշտոնը։ Ոնց որ ուշադիր չեմ ելել, բայց Բայց սա նորմալ երևույթ է, հայհոյում են Եղել է, իհարկե քաղաքացու։ չէ։ Ես չեմ լսել, ոնց ասեմ, ես չեմ ուզում բանը խոսեմ։ Կներեք, ոչ մի բան չեմ ասում ես, հա, գնացեք։ Ում դիմենք այս խնդրով։ Ինձ էլի, բայց այնտեղ իմանամ ում մասին է խոսքը նոր, հա։ Քաղաքացին է այստեղ հիմա Ես միասին չգիտեմ ում փորձենք մասին է հասկանալ, թե խոսքը։ ում մասին է խոսքը։ Ես չգիտեմ ում մասին է խոսքը։ Կներեք, ես հասարակական կարգ եմ պաշտպանում հիմա այստեղ, դուք ինձ խանգարում եք արդեն։ Հասկանում եք։ Խանգարում այս պահին։ Այս պահին մենք ժողովուրդը փողոցով գնում է, ես պետք է անենց անեմ, փողոցով չգնա։ Հա, բայց այս պահին մենք Ես իր հետ խոսացել եմ։ Քաղաքացին Ուզում եմ իմանամ ում մասին է խոսքը։ Լրատվամիջոցներին Մենք սպասում ենք պատասխանի։ 300 դրամով գնում էի գործի, 300 դրամով գալիս էի, չէ, 100 դրամ, 150 տալիս էի գնում էի գործի, 150-ով վերադառնում էի։ Հիմի պետքա վրես նստի 1000 դրամ։ Այո։ Ու ձեր նման Հա, երկու երեխա էլ պահում եմ։ Ո՞ւրն են այդ ձերը, երբ բանից է մտնելու։ Չգիտեմ։ Ասում են, որ պետքա 25 համար չի լինելու, դրա համար ենք ելել։ Բայց դեռ չեն, չէ, այդ գծերը։ Հետախուզում Ասում են ոնց որ երկուշաբթի։ Երկուշաբթի։ Հիմա դուք գնում եք քաղաքապետարան։ Դե տենանք, ժողովուրդը որտեղ գնա, այդտեղ ես էլ ժողովուրդի մի մասն եմ։ Ամեն դեպքում ձեր պայքարը շարունակելու եք։ Դե իհարկե, եթե ժողովուրդը կայնի, բա իհարկե, եթե չկայնավ, ես մենակ ինչ կարամ անեմ։ Անդրադառնալով ոստիկանի պահվածքին, ինչից հետո նա ձեզ հետ սկսեց ձեր հետ այդպես խոսել։ Կընկնես ավտոյի տակ իրոնիայով, ասում եմ անիծում եք, կընկնեք որ նա հել ենք ճամփա ենք փակում, յանի ինչ խոսելու ձև է, կտանեմ, կվթադեմ, կկորցնեմ, նման բաներ եւ հայհոյանք։ Մի հոգի է, նա։ Այո։ Չաղկալ աշկերով տղա էր։ Դուք էլ եք այս գյուղից։ Իմ հայրն է։ Չէ։ Գյուղապետարան եք գնում։ Հա։ Այս երկրի համար, այս երկրի համար 30 տարի պայքարել եմ Ղարաբաղի քուչեկին։ Մենք այս երկիրը չենք սպասում։ Մենք ազգությամբ էլ եզդի ենք։ Որ սարկինեսի։ Այս երկիրը սարկին բորշայանոց։ Հասկանում եք։ Մենք չենք սպասում։ Երկու անգամ կոնտուզիա տարած տղա եմ։ Մինչև 44 օրվա պատերազմին մասնակից եմ։ Ու այս երկիրը էս ինչ դարձրին։ Всё, գնացինք։